անցյալ օրվա խոսքս ծանրը նստել որոշ գործարարների համար։ Մեկ անգամ եւ ընդմիշտ կրկնում եմ, չի կարող հայկական պետություն գոյություն ունենալ առանց հայկական ազգային անկաշկանդ, ազատ եւ անվախ գործարարության, եւ չի կարող ազգային հայկական անվախ անկաշկանդ գործարարություն լինել առանց ազգային հայկական պետականության։ Հիմա ես հարց եմ տալիս, Արցախում կա հայկական ազգային գործարարություն։ Կա թե չկա։ Հսկայական ներդրումներ կատարած, որոնք ուղղակիորեն փոշիացվել են այս չարիկի կողմից, հանձնելով մեր թշնամիներին։ Այսքանով ամփոփում եմ այս թեման։ Եվ եթե ծանրը նստել, վիրավորվել եք, ինքները ձեր մեջ խոսել եք, ակումբներում կամ ոչ, այդ ձեր իմանալիքն է, մեր իմանալիքը չի։ Ձեզ մնում է միայն շրջվել երեսով դեպի այն ժողովուրդը, որից օգտվել եք և օգտվում եք։